արտնություն ողջույն ձեզ սիրելի եղբայրներ եւ քույրեր ահա մենք տարբեր տեղերից հավաքվել ենք այստեղ բայց նույն գաղափարն է բոլորիս մեջ մենք մեզ կոչում ենք քրիստոնյաներ եւ ահա կամենում ենք սիրով խորհրդակցել երբեք չընկճվել ու չվհատվել վկայել խոսել հորդորել քաջալերել եւ ուզում ենք ճանաչ այնպես անել որ մեր հայ ժողովրդին սատար լինենք եւ աստծո սուրբ խոսքը տարածենք մենք բոլորս գիտենք տեղյակ ենք թե ինչ չար ժամանակների մեջ ենք ապրում մենք եւ ամեն օր լսում ենք թե ինչեր են կատարվում ամենուրեք սպանություններ կռիվներ չարագործություններ դավաճանություններ անառակություններ պատուհաններ բազում արհավիրքներ եւ շատ հրահանգներ ու մաղտարազամեր լսեք սիրելի եղբայրներ եւ քույրեր մենք բոլորս էլ շատ անելիքներ ունենք այս ծանր իրավիճակների մեջ պետք է մենք անդադար աղոթենք աղոթքներ անենք հավատքն ու գործը իրար կցորթենք եւ ճանաչաբար աստծուն ծառայենք ու իր օգնությունը երկնքից վայելենք Սեր, հույս եւ հավատ մեզ ուղեկցեն։ Մոսեսի նման ձեռքներս վեր պարզենք։ Մեր ողջ ազգի համար անդադար աղոթենք։ Վախկոտությունը մեզնից հեռացնենք։ Աստծո սիրով ապրենք ու գործենք։ Չթուլանանք երբեք ու չվհատվենք։ Վկայենք, դավանենք, քարոզենք եւ Աստծո սուրբ կամքը կատարենք։ Եկեք մի պահ բոլորս վեր հիշենք։ Թե մեր նախնիները ովքեր են եղել եւ ինչպես են հավատքով մարտնչել չմոռանանք որ մենք նոյան տապան ենք ունեցել եւ մեր Արարատ լեռը կանգուն է հավեր եւ մեր սուրբ եղբայր Նոյը երկնքից նայում է մեզ սուրբ Գրիգոր լուսավորչի կանթեղը անշեջ լուսավորում է հայոց երկիրը մեր այսօր է խոր վիրապից քարոզում է մեզ սուրբ Թադեոսն ու Բարթեղեմիոսն են մեզ հետ Նրանց սուրբ այունը մեր սուրբ փողին է խառնվել։ Մեր սուրբ մեծ Ռոբ Մաշտոցը գրելի յուտով է իր մեծ մեզ համար հայերենով Աստվածաշունչ Մատյանն է մեզ պարգևել։ Սուրբ Նարեկացին մեր վարդապետը խոնար ու հեշտ իր Մատյան ողբերգության մեջ մեծ գանձեր է թողել մեզ։ Ամենքիս համար մեղքերի դիտակցումն է մեզ ուսուցանել։ Իսկ Քրիստոսյան 37 բույսերը առավել են մեզ զարմացրել իրենց դաժան կտանքների ցավատանց նհատակությամբ սուրբ հավատքով անշեջ միթե կարող են բոլորը թվարկել թողոսնյալ լինել բոլոր սուրբերը մեր Երանի անոնց որ մնջեցին ի տեր մեր Աստվածը հզոր է եղբայրներ քույրեր չթուլանանք ու չթուլանանք երբեք Սուրբ հավատքով ապրենք ու գործենք եւ Աստծո մեծամեծ հրաշքները կտեսնենք։ Եկեք սիրելի եղբայրներ եւ քույրեր, Աստծո սուրբ կամքին հնազանդվենք եւ սուրբ հավատքով քաջապար վազենք։ Իր սուրբ զորությամբ չարին միշտ հաղթենք։ Փառք ու պատիվ մեր Աստծուն զորեք։ Ամեն։